է սանքը մեր վերջին, կարծես ասում է բոլորին, որ մենք դպրոցն ենք ավարտում, ցտեսություն ենք ձեզ մաղթում, էլ չենք լինի դպրոցական, տարիները մեր շուտ անցան, նաև այս զանգը մեր վերջին, թող նա կյանքում երկար հնչի։ Այս էր մեր վերջին զոնգերը, խեք, ինքոն էի հուզված այդ օրը, չեք պատկերացնում։ Լացում էր այդ օրը, զար։ Լացել է որն, ամբողջ դահլիճն էր ինձ հետ լացում։ Դե հա, ով սենց ապուշ երկ լսի ու չլացի։ Այսինքն, հլը միատ դու ձեր վերջին զանգի երկը երկի լսեմ։ Երկ են։ Школьная пора, и при всякой погоде пропадали пропада мы во дворах. Через года слышу мамин я голос, значит, мне домой возвращаться пора. Ой, браво, браво, Томаджан. Вань, чего ж мы барчейк похаерки меч? Да мы мне тетев акцент нэнк похум, да мы с херика. Лесли нахшум баджи, ярка капчуни. Асек ворет таринере шат анхок, инч лав таринере инере хэк. Дасит пахнум гнумен кино, вайт буфети коржики хото, вай, ми че вима катис меча. Ай, коржик, я санганов стажи гирка. Ими джайлоц маша, да ми як банна, гирка дукароге сангнел. Լսի այդ ցուցապայք, դու դպրոցում էլ էր տենց անտանելի։ Լավ էլի աղջիկներ, խնդրում եմ, եկեք չվիճենք, չվատաբանենք իրար, եկեք պարզապես հիշենք դպրոցական օրերը, ով ոնց ա եղել, ոնց ա սովորել, ինչ ա եղել, օրինակ ինձ շատ հետաքրքիր ա, Լիլի ջան, դու դպրոցում ամենաշատը ո՞ր առարկան ես սիրում։ Կավիճը։ Լիլի, խոսքը այն առարկաների մասին ա, որ սովորում եք դպրոցում։ Այ, հիմա հասկացա։ Հասկացա։ Դե հա այդ առարկաներից ամենաուժեղը որից է։ Դե մաթեմատիկայից։ Օհո։ Դե ուրեմն ասա, ինի արմատը ինչի է հավասար։ Էհի, զարա, արմատները կենսաբանությունից են անցնում։ Ինձ մի խառնեք, հա։ Ապրես, ապրես։ Իսկ որ առարկայից է իր ավելի թույլ։ Գրատախտակի մոտ գնալու։ Այսինքն, դե ամեն անգամ գրատախտակի մոտ էի գնում, երկուս էի նշանակում։ Ես դե ցավ ճիշտ սովորեցի այդ գրատախտակի մոտ գնալը։ Ընդհանուր առմամբ պարզ ա, թե Լիլին ոնց էր սովորում դպրոցում։ Իսկ ես փոքր ժամանակ շատ լավ էի սովորում, առավոտից իրիկուն գիրք էի կրծում։ Ներևում ա։ Դու այդ գրքերը կետչուպ մայոնեզով էիր կրծում, Մաշ։ Մաշա ջան, չպատասխանես, էլի խնդրում եմ, եկեք չվիճենք։ Սոնա ջան, մի քիչ դու պատմի քո դպրոցական տարիքից։ Ես դպրոց երրորդ մասում եմ գնացել։ Հետո այդքան ախպերս։ Լավ, երեխեք, իսկ ով ա հիշումում դասարանում Կարեն կենսաբանության սկիլետները, հիշում եք կենսաբանության դասարանի։ Պաստորեն, Տոմայս դասարում երկու հատ սկիլետ կար։ Տոմ ջան, այն մի սկիլետը քեզ վերջի զանգին սեր չի խոստովանել։ Ոչ։ Ափսոս, հիմա պսակված կլինեիր, փուչուրիկ սկիլետիկներ կվազվազեին ձեր տանը։ Էկի մալինքի, սկրաշնինքի։ Լավ, երեխեք, մի շեղվեք։ Իսկ հիշում եք, որ կենսաբանության դասը հենց գալիս էր մարդու անատոմիայի հատվածը, արագ բաց էինք թողնում էր դիտորը։ Բացի Լիլից, այդ երևի միակ բանն էր, որ ինքը դպրոցում բաց չի թողնում, չէ՞։ Լավ, երեխեք, հիմա խոստովանեք, ով ա եղել այն աղջիկը, որ դպրոցի բոլոր տղաները իրան էին սիրահարված։ Սուտը նիհարի։ Իրանք ուրիշ տարբերակ չունեին, գլուխները բջարք էին։ Բարև ձեզ, ոնց հայրևում, որ կանանց կոլեկտիվ ա, երբ բեմ ես մտնում, կամ գլուխ են ջարդում, կամ ոտ։ Հիմա ինչ ա եղել։ Հեչ, Լուիս ջան, մեր դպրոցական տարիներն ենք հիշում։ Դուք ոնց կարեք դպրոցական տարիները հիշել, դրա համար ուղղակի ուղեղ ա պետք։ Դուք մնացել եք նույն խելքին։ Նույնիսկ, իսկ մի բան հարցնեմ, էլի։ Դպրոցական տարիներին սովորելիս ծանր չէր քո համար այդ ամեն ինչը։ Չէ, ինչի՞ պիտի ծանր լիներ, որ։ Դե նկատի ունեմ այդ քարից գրքերը, օրագրերը քաշտալ, վերել, տանելը ծանր չէր։ Վերջացեցիր թեր հաս։ Չէ, մի բան էլ ու վերջ։ Ասա։ Քո տնային աշխատանքները, դասատուն, որթան կարմիր զուբիլով էր ստուգում։ Լսի այդ հարախության գերազանցիկ։ Ես դպրոցը ոսկե մեդալով եմ ավարտել, էլ չեմ ասում, որ դպրոցի ընթացքում մասնակցել եմ տարբեր տեսակի օլիմպիադաների, հասկացա՞ր։
Գերեզ, բրավո։ Ինչ ուզես կարաս ասես։ Ո՞նց են կարողանալու ստուգենք։ Կենթանի վկա մեկա չկա։ Ո՞վ։ Երեխեք, զանգը հնչեց։ Ես առաջարկում եմ ընկեր Կարինցը, որ գա կանենք։ Զանգը ձեր համար չի, աղջիկներ, զանգը իմ համար է։ Ինչի՞ միջև մը պատրաստ չեք։ Վայ, ընկեր Կարենց, մոռացել էինք։ Գլուխներդ պիտի մոռանայի, հենց հիմա գնացեք պատրաստելու, արագացեք։ Կայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ես առաջարկում եմ կարճ շփում կազմակերպենք, որից հետո մեր հաղորդումը շարունակվենք, մանավանդ որ ես տեսնում եմ, որ այստեղ է գտնվում մեր վաղեմի ընկերը, մենք 17 տարեկանից ճանաչում ենք միմյանց։ Դավիթը Սարգսյան, խնդրում եմ։ Բարի երեկո, խոսափողը փոխանցում եմ։ Դավիթին շատերը չգիտեն, բայց հիմա կիմանան։ Դավիթ ջան, բարև։ Ողջույնկար ջան։ Բարև Դավիթ ջան։ Ինչ քամիներ են քեզ բերել Հայաստան, որովհետև դու բնակվում ես։ Ինչ քամիները, որ մեզ 22 տարի առաջ ծանոթացրեցին Կար ջան։ Ահա։ Կավենի ասպարեզում մենք ծանոթացանք, ընկերացանք ու շատ հետաքրքիր ճանապարհ անցանք։ Հիմա փորձելու ենք այդ հետաքրքիր պատմությունը ստեղծենք ուրիշ երիտասարդների համար էլ։ Այսինքն Կավենը վերադառնում է Հայաստան, ընդ որում պաշտոնապես Ալեքսանդր Վասիլևիչ Մասլիկով ի կամպանիա։ Դալի օֆիցիալնի ստատուս նաշեի լիգե։ Բրավո! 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 Դարձան երկար ժամանակա դու Ռուսաստանում ես, մենք դեռ Հայաստանում ենք շատ երկար ժամանակա ու ասում ենք ավեն, ավեն, հենց Մասլիկովի անունը տվեցիր, սա հնգավ տեղը։ Հասարեն սա 20 քանի տարի հետո բացառիկ երևույթ է, որ Ալեքսանդր Վասիլևիչ Մասլիկովը իր համաձայնությունն է տվել, որպեսզի Հայաստանում ստեղծվի լիգա օֆիցիալ։ Да, думаю, это на самом деле хорошее событие, это на самом деле окажет большое влияние на всех тех молодых людей, которые в какой-то мере представляют свое будущее в этом русле, в этом поприще. Я думаю, все будет очень хорошо. Մենք էլ ենք համոզված, Դավիթ ջան, փաստորեն մեր երիտասարդությունը կրկին հնարավորություն ունի իր հումորով փայլել Ռուսաստանի Դաշնությունում, հա։ Համոզված եմ, կարճ։ Высшей лиги, сенс ասեմ, հա։ Эта лига, которая откроется здесь, буквально мы намерены её открыть в середине июля. Угу. Откроет двери для многих ребят и из Армении, и из нашей широкой необъятной диаспоры, то есть все те русскоязычные наши соотечественники, которые живут вне Армении, Россия, Белоруссия, Казахстан, там даже Средняя Азия, всех мы приглашаем, и многие даже уже готовы приехать к нам. Это будет очень уникальная платформа для всех нас, объединить наши все усилия для того, чтобы в конце сезона создать команду. Сборная Армении будет это или национальная сборная армян будет, но мы будем блистать, карты прав. У нас всё очень хорошо получится, потому что очень талантливый народ у нас. Շապարեն։ Այսքան թիմը հավաքվելու է Մոսկվայում խաղալու է, ռուսերեն է խաղալու, որտեվ Դավիթ ջան դու շատ լավ ռուսերեն խոսում ես, բայց մենք որ գանք ընդ բանայեխլը մի արմյանի բան, ես բաներ եմ։ Չէ, անցնեմ հայերեն լեզվին, բնականա մենք մեր հայրենիքում ենք գտնվում, խաղալու են այդ խաղը բնականաբար հայերը։ Դավ, ես հասկացա մի բան, սա նախ եւ առաջ բացառիկ երևույթ է ամբողջ Կավայինի պատմության մեջ, որովհետեւ այս լիգան, որը բացվելու է, ինքը բոլոր հայերի համար է, միայն հայերի համար է, չէ՞, հնարականություն չենք դնում, բայց իմաստը այն է, որ տարբեր հայկական թիմեր, թե կլինեն Հայաստանից, թե կլինեն Ռուսաստանից, Կարեն ջան, ասեմ, Կավենյան,
Մեն ընթացքում, որ ես եղել եմ 10 տարվա մեջ ես Ռուսաստանում, տեսել եմ հայկական թմեր Խաբարովսկից, Տամբովից, Սոչիից, Մոսկվայից, Սանկտպետերբուրգից, Բելարուսից հայկական թմեր, հայեր, որոնք խաղում են այդ խաղը, խաղում են ռուսերեն, բնականաբար, ու նրանց համար այս պլատֆորմը կարա դառնա դպրոց։ Շատ լավ, նաև ում հետաքրքրեց կարծում ես երևույթը, ես լիգանում, որ հետաքրքրեց, հիմա հաստատ կհարցնեն, բա խմբագիրները ովքեր են լինելու, որտեվ դա շատ կարևոր է, խմբագիր աշխատում է թիմի հետ, պատրաստում է թիմին, որպեսզի լավ ելույթ ունենա։ Կա այսպիսի մի սկզբունք պաշտոնական լիգաների մոտ, մի խմբագիրը ուղարկվում է հենց ամիկի կողմից։ Գլխավոր խմբագիրը կլինի Դմիտրի Բուշուևը, որը անցած տարվա վիշի լիգայի չեմպիոնն է։ Վյատկա թիմի կապիտանն է, այո։ Մեր ծափարությունները քեզ։ Хорошо, маленькая информация для всех тех, которые заинтересовались или заинтересуются в дальнейшем после контакты в первую очередь это в социальных сетях. Контакт в Инстаграме. ArmKVN _official. И также у нас есть группа ВКонтакте, в Фейсбуке. Мы возьмем информацию. Да, когда вы будете заходить в Инстаграм, ArmKVN, _official, у вас там будет видно ссылочка на то, чтобы вы, пройдя через эту ссылочку, попали на страничку, где можно зарегистрироваться, детально о себе рассказав. А мы выйдем обратно на связь. Далее, хочу сказать, что в Армении очень хорошо нас поддержит Ленд Макарчан, чьи контакты тоже я передам. Телефонный номер, который я сейчас озвучу, это будет связь с Лендом Макарчан. Пожалуйста. Барат Зес. Барат Ленд. Здорово, Инна Сунина. Инна, Инна Мек, Инна, Инна Вец. Эдкан Мибан. Эдкан Мибан. Хаджа Утсум. Շնորհակալություն, հաջողություն եք բախվում լիգային, կարծում լավ գործ եք բերել եւ հաջողություն քսակի։ Դա բուժիկա։ Շանթի եթերում ամենասպասված հումորային մեգա նախագիծն է եւ միանգամից բեմը հարթակը տրամադրում են Stories Edge-ին։ Պոն Ջիրոյան եւ ու մստրավի գեղեցկուհիներ ձեր բարձր ծափարությունների ներքո։ Գնա ցուցի չորը։ Բարի երեկո։ Երեկո։ Վերջին ժամ, շնորհավոր։ Այո, շնորհավորում ենք բոլոր շրջանավարտերին, ձեզ ցանկանում ենք լուսավոր ու պայծառ ապագա, այն որ հարուստ դառնաք սաղատ երեխեք ջան, ասես կյանքը ոնց ուզեք, տենց էլ դասավորվի։ Եկեք բոլորս ծափարենք մեր շրջանավարտներին, անփորձանք լինենք։ Առաջին ստորին պատկերացեք փողոցում։ Ладно, мотосапы. Киже сапы, если уже мото, а вы сенсы знаю. Сапы, я с вами ладно, мото, залезли на. Ինչի տակ ես գնաս դեպի Ղարաբաղ պրես ասում ծույլ մոտը էլ արլի դեպս լստն է ապա ստեսյուն էլի գիժես դու գնաս չես հավատում ապա չեմ հավատում ես դեդի չի ալեսի վեգալդիր վեգալդիր դե օրո ասա օրեսի շու ասա ասա Ara, ura, ara, moto stara, kaini lara, mirope. Ah, John Stolin, patki rastenk, a tam na buži, mot, atem. Խնդրում եմ նորմալ ցույց տվեք։ Այո։ Միրոպե, լի չեմ հասկանում, որն է նորմալ ցույց տվեք, հա։ Նորմալ կարող եք ցույց տալ, որն է նորմալ։ Այո։ Չեմ, մեկա չեմ հասկանում, նորմալ ցույց տվեք որն է։ Նորմալ կարող եք ցույց տալ, որն է նորմալ, նորմալ ցույց տվեք որն է։ Այո։ Ո՞տե սպանեցի գելի այդ հոտ դոգը կուլ տվեք նոր ասեք որն է։ Էսա ծավը տանել այի։ Շնորհակալություն։ Հաջորդ օրը պատկերացրեք նորապսակները ռեստորանում։
Կյանքս ջան, այսա շատ գեղեցիկ բաներ կպատվիրենք։ Այդ կներեք էլի, որ երկար սպասեցիք, պրոստը կլենտը հել է խեղտում ա։ Ինչ եք ուզում։ Ուրեմն ուզում եմ նախ մի հատ ջուր բերեք, որպեսզի մի դակ բալիզ ստենց արագանա, հետո ուզում եմ ձեր զախուսկեղենի բոլոր տեսականիները, կանաչիա, պամիդոր վարունգա, պամիդոր վարունգով սալաթա, պանիրա, ռաժանա, սմետանա, անպայման բերեք թթուն, անպայման բերեք ջրեղենը, չորս տեսակի սոկ, մի հատ վիշնյա, երկու հատ յաբլկա, մի հատ էլ բան, կրասնե ապիլսին, հետո ուզում եմ ձեր գարյաչիները, չալաղաճները այն մեծ, որ տալիս եք տակը կարտոշկեքով, ձկնեղենը, կարմրախայտ, իշխան և ստրելեց։ Դրանից հետո ես ուզում եմ բան, չայ, անպայման երեք տեսակի կանաչ, սև, սև ուրցով և սև դարչինով, հետո կբերեք դրանից հետո պանիրները իր բաներով, ֆրանսիական հացիկներով։ Հացիկներով, շատ բարի, այսքանը, դուք ինչ կուզեք։ Ես հա մի ռոպե քիչնեմ մոռացա այդ զախուսկեղենի այդ գարաչների արանքը եւս փոագրայով տեսակացած հացիկներ եք դուք դրաբալ այդ դրանից են դերի հա լավ վերջում եք լուբնիկա լուբնիկա շատ բան սմիտանայ դուք ինչ կցանկանաք ինձ մի հատ ջուր հատու թոզը կնի դելի սրան տարը Բարած ու շարժենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք կամիկաձեները մանկության ժամանակ։ Երեք պատրաստ եք։ Ինչ պատրաստ։ Ահա։ Սոտե, քաշում եմ կալցը։ Արմինե։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհակալություն, շարժում ենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք Հայաստանի Հանրապետության հրապարակում վերջին զանգ։ Վերջին զանգ։ Վերջին զանգ։ Ես այս տղորնա։ Այս տղորնա։ Ես հրապարակում տեսալին։ Այս տղորնա վերջին զանգ։ Բարև ձեզ, շնորհավորում եմ ձեզ։ Ձերը որ դպրոցներ։ Ինչ դպրոց այ մորքուր ջան, ես ես հրապարակի մարոշնի ծախողն եմ։ Ես այս տղորնա։ Այս տղորնա։ Ես մեր վերջին ստորին պատկերացրեք ուսուցիչները ուսուցչանոցում։ Ой, не знаю, не знаю. А կարող այն բանա, շկաֆի վրայա։ Մնացականյան։ Ռոնալդ Պետրոսյան։ Ой, нет, չկա։ Մնացականյան, ասում եմ կարող այն վերևի բարձր պոլկայի վրայա։ Չգիտեմ, Էլենայի Սահակյան։ Ой, չկա։ Իրապե, Մնացականյան ջան, ասում եմ կարող այն լուստրայի վրայա, լուստրայի։ Հա։ Չգիտեմ, Մաթեոսյան ջան, Էլենայի։ Չէ, չկա։ Ասում եմ Կարող է կարնիզի վրայա։ Չգիտեմ, դժվար։ Արա դե մեռան խափելով ուսուցիչների աշխատավարձը բարձացելա, բարձացելա։ Ինչքան բարձր տեղ կա, նայինք չկա, քելեք Շնորհակալություն բեմում ստորի ձեզներ ձեզ հրաշալի եմ, որ շատ լավ տրամադրություն։ Սոնա Տոմա, Զարա, Զիրոյան, Պոնջ, եվս մեկ անգամ բարձր ծափարեն, շնորհակալություն։ Ինչ արձվենք առաջ հրաշալի տրամադրությամբ ու լսենք Լուիզային։ Եթե նա ապրեր նախորդ հազարամյակում, նրան իր արտաբերած յուրաքանչյուր մտքի համար կքարատեին առանց մտածելու։ Women's Club-ում եկել է ստենդափի ժամանակը։ Բեմ արտակում է Գրիգը ձեր մեգա բարձր ծափարությունների ներքո։ Գնացի։ Դիմավոր եք։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո բոլորին։
Այսօր են օրնա, երբ բոլոր շրջանավարտները հուզվում են, լացում են, տխրում են, իրար գրկում են, խոստանում են, որ կյանքում իրար չեն մոռանա ու միշտ կհանդիպեն, ու որպես կանոն մոռանում են ու կյանքում չեն հանդիպում։ Այսօր վերջից են օրնա, ու եկեք առանձնատուկ նախ ծափարենք բոլոր շրջանավարտներին, ուսուցիչներին, ծնողներին, պետավտոտեսուչներին, այն մարդուն, ով որ ասում է այս 12 տարին ինչ մեյդան գցեցին, մենք որ 10 տարի սովորեցինք նենց անգրագետ մենձցանք, նախ մենձցանք չի, մեծացանքը անգրագետ, երկրորդ էլ քեզ էլ բարի երեկո, բոլորին բարի երեկո. Վերջին զանգը իրականում շատ տարօրինակ տոն է։ Վերջին զանգի օրը մարդիկ անում են մի բան, որ մինչև այդ կյանքում չեն արել։ Օրինակ, մարդիկ, ովքեր կյանքում ավտո չեն քշե, այդ օրը քշում են։ Մարդիկ, ովքեր կյանքում չեն պարե, այդ օրը հավատում են, որ իրենք լեզգինկայի աշխարհի չեմպիոններն են ու սկսում են պարել։ Մարդիկ, ովքեր կյանքում սիրուն չեն հագնել, որոշում են սիրուն հագնվեն այդ օրը։ Ու ինչելոց սիրուն հագնվելուց խոս գնաց, վստահ եմ, բոլորի դասանում կար է, մի հատ տղա կա, որ ինքը ստիլնին են, մոդայի վերջի ճիչը արքան է, որ սաղ դասանի տղեկը սև կոստյումներով են, ինքը սպիտակը հագնում։ Այն որ սենց գալիս այն, որ համել խորաման կա, մինչև վերջի զանգը ոչ մեկի չի ասել, որ ինքը սպիտակը հագնելու, այդ օրը գալիս ա, մեկ է հոպ, անակնկալ անում անհամը, մեր դասանի անհամը ես էի։ Վերջի զանգի հետ կապված կան երևույթներ, որ վստահ եմ եղել են բոլորի հետ։ Օրինակ, դպրոցը ավարտելուց հետո բոլորը առանց բացառության ասում են, որ իրանք իրանց դպրոցի ամենաչար դասարանն էին, բայց ամենաշատը իրանց էին սիրում, տենց ա թե չէ։ Այ, չարաճիներ, չարաճիներ։ Բոլորիդ վերջի զանգին վստահ եմ, ես էլ եղել հաստատ, այն որ մի հատ տղա կա է, դասանում են, որ 8-ից ինքը դուս է եկել, բայց վերջի զանգի օրը գալիս է, որ այդ ներկայացմանը գալիս է, ես բոյով տղա եմ, ես դասանի անբաժան մասնիկն է, որ առանց այդ մասնիկի չի կա այդ հայտարարությունը միայն այդ մասնիկն է։ Դպրոց ավարտելուց հետո կա մի հրաշալի երևույթ, բոլորդ հաստատ կհաստատեք, էդի Վինետկենը։ Վինետկեն շատ լավ ու շատ պետական բան է։ Կյանքի ամենադժվար պահին, երբ հասկանում ես, որ քո մոտ ոչ իման չի ստացվում, քո կյանքը շատ վատ է, կարաս բացես Վինետկետ, նայես նկարի մեջ դեմքդ ու հասկանաս, որ քո կյանքի ամենաբարդ օրը արդեն անցել է։ Բացել, բացել է, տղեկը կհասկանան, մի հատ էլ նայում ես այն աղջկա նկարը, այն որ դպրոցում սիրում էիր իրան, որ ասես նայում ես դեմքը ու սկսում ես մտածել, արա ինչի էր ինքը քո համար սիրուն ու ինչի էր դու իրան սիրում։ Դրոս ավելի շատ սիրում են աղջիկները, չկա տենց բան, իմա հաստատ բոլորդ կհաստատեք։ Էդի գիտեք որտեղ է լավերում, վերջի զանգի օրը, ովքեր են գալիս միջոցառման ժամանակ դալիճի վերջի շարքում նստում, անցած տարվա ավարտած տղեկը, հիշում եք ոնց են գալիս, ասես հպարտ գալիս են, ամենավերջում նստում են վետերանի դեմքերով, ասես գալիս են, որ մի տարի առաջ ավարտել են, ասես նստում են, ասես ուշադիր նայեք դոշերին թափանցիկ մեդալներ եկան, անտեսանելի, առաջին մեդալը քաջության մեդալ դասղեկին վիպուսկնոյի օրը տանգոյի հրավիրելու համար, երկրորդ մեդալը դասանացու ուսին նստելու քյալի վրա տնգվելու մեդալը, երրորդ մեդալը ընկերոջը քեֆի կեսից ներս մցնելու մեդալը, այն որ զգացել եք չէ վերջի ժանգի ժամանակ, որ ասես պարում եք վեգետարիանոք մի հատ կարճա թևա անծանոթ տղա, ասես պարում ձեր հետ անհասկանալի, ամենակարևոր մեդալը չորրորդ մեդալը ջերմուկի շշով արաղը ներս մցնելու մեդալը, հերոսության մեդալը։ Վերջի զանգը երևի թե ամենահուզիչ տոնն է, համաձայնեք, չէ՞, բայց ամենապարադոքսալ հուզմունքն է դա։ Իրար հուզված հրաժեշտ են տալիս ուսուցիչներն ու աշակերտները։ Մարդիկ, ովքեր 12 տարի եղել են բարիկադների հակառակ կողմերում, մեկը մյուսին կդրել է քննությունից, այն մեկը մյուսի տակ կնոպկա դրել, այն մեկը ծնողական չէ, այն մեկը ալկաշ քերում բերել է, ասել է հերս է խապել է, մի խոսքով 12 տարի առանց հրադադար պատերազմել են, հիմա մի լացում են, մի հուզվում են, մի փաթաթվում են իրար, այդ նույնն է ոնց որ ես ընտրություններից հետո իմ քայլն ու հանրապետականը իրար գրկեին, լաց էին, հրաժեշտ էին, խոսք էին իրար, որ 5 տարի հետո ընտրություններին կհանդիպեն, ու հետո հանրապետականները որ գնային իմ քայլի ժողովուրդը ասես լացելով ասել, գիտեք ինչ, անկարգ էին, բայց համով։ Երևի թե երկրի ամենաչար կուսակցությունն էր, բայց ամենաշատ իրանց էին սիրում, ամենաշատ։
Այ միջելուց հավաքվելուց խոս գնաց 5 տարի հետո բոլոր դասարանները իհարկե հավաքվում են, բայց այլ ընդհանրապես առաջվանը չի լինում, վաբշե առաջվանը չի լինում։ Արդեն չես կարա ձեր դասարանի յոժի հետևից ես քացով խփես, որտեղ մարդը բանկում արդեն բաժնի պետ է ամոթա։ Չես կարա թռնես ձեր դասարանի Գևորի մեջքին, ասես էշ մլիցա, որտեղ մարդը արդեն միլիցա է, մի քիչ վիրավորական է հաստատ իր համար։ Չես կարա Արմինեի յուբկեն բարձրացնես, որտեղ Արմինեի մարդը կողքը կանգնած է հաստատ կներվի։ Բոլորը համաձայնենք, որ վերջին զանգը ավելի շատ աղջիկների տոն է, տենց չի, աղջիկ, տղերքը կհիշեն, ոնց է, վերջի զանգի օրեն, որ սենց կանգնած են, տղերքը մեկի գալիս են դասանի աղջիկները, մեկի տենում ես, որ մի քանի օգու մոտ ինչ-որ բան է փոխվեն, որ սենց մեկի ուրիշ ձև են, որ հետո սենց ուշը դնում ես, ժողում ես, բեղերը չկա։ Ու բեմի վրա էլ գլխավոր գործող անձինք աղջիկներն էին, հիշում եք, այն որ վերջի զանգին տղա աղջիկ վարողներ էին լինում, հիշում եք իրանց խոսքերը ոնց էին բաշխված, այն որ աղջիկը սենց գալիս է բեմ ու սկսում է. Օրացույցի պես փոխվում են հաճախ ուսուցիչները ելած երթի, թողնելով մի հիշատակ թափանցիկ սրտում իր աշակերտի, բայց մոռացության մշուշների մեջ միախառնվել են ամենեցուն ես, սակայն իմ առջև լուր կանգնած են սուրբ հիացմունքի արցունքով լեցուն, հուշերիս տնից անցնող երամով դեմքեր են սկսում չվել, խորում են արդյոք ով էր նրանցից իմ սրտի այսքան գանձերը տվել, եւ հոգուս խորքում կավիճը ձեռքիս քո կերպարանքն է լրիկ բարձրանում, եւ կյանքի խորունգ բարգ խնդիրների փակագծերը մեկ առ մեկ բացում, բայց այս տխրության մշուշը մենք ցերում ենք մեր խոստումով, մենք խոստանում ենք, որ ամեն ինչ տղեն կանենք, աղջիկը հոլեր դպրոցը։ Որ մեր դպրոցի անունը բարձր պայնք, պրոստը մի հատ ասում է կանենք, ուրիշ ոչ իման չի ասում, ու այդ մի բառի սխեման գործում է նաև կյանքում, ամուսնանում են, կինը ամուսնանում ասում է ծորակնդը փչացել է, զիբիլը չես թափում, լամպուշկեքը քանի օր ասում են փոխի չես փոխում, շտեպցելը կախվել է չես սարկում, ինչ ասում մարդը, կանենք, վսյո, վերջի զանգից հետո ոչ իման չի փոխում տղեկին։ Գցել եք վերջի զանգի օրը, քանի որ շատ հուզիչ օր է, բեմից արտահայտություններ են անում, որ այդ պահին չես գիտակցում, բայց հետո որ մի պաս թափվում ես, հասկանում ես, որ հա որ հեռանում են տասերորդցիները թողնելով իրենց հետևից հուշեր, այդ որ հուշերն եք թողում, արա երկրորդ հարգի ջարդված պատուանը, քիմեի դասատուի քայքայված ներվեր, թե բուֆետի նիսյա տետր են, որ մայիսի կեսերին բուֆետչիկը տետրով սենց վազում է երեխեքի հետևից, այն որ մինչև քարորդը փակել է անպայման պարկ երը փակեն, այդ հուշերն են թողում, կամ ուրիշ արտահայտություններ են անում, որ կեմար, շատ ուժեղ ու հայտնի բան է, որ դուրս է գալիս բեմ մեկ ու ասում է, դպրոց, քո տված գիտելիքներով մենք պատրաստ ենք կյանքի բոլոր դժվարություններին, հիմա ասենք կա կյանքի սենս պրոբլեմ, դու մեծացել ես, դարել ես 35 տարեկան, եկել է կոմունալդ 100,000 դրամ, ամսի երկուսին վարկիտ օրնա, մարդը թե հարբած եկել է հետա տալիս սենյակի մեջտեղը, բայց դու այդ ամեն ինչին զուգահեռ գիտես, որ մակեդոնացու ձիու անունը Բուցեֆալ է, հիմա ո՞նց ես այդ գիտելիքով լուծելու ես լուսինքը։ Մակեդոնացու ձիուանը ոչ մի տեք ես կյանքում պետ չի գալի, միակ դեպքենը, որ դու վարկերը չես մուծես, ես տխուր կանգնած ես բանկի դեմը, ուսես մեկ է մակեդոնացու ձինը անցնում, հետևից ասում ես Բուցեֆալ, Բուցեֆալ, կարող ես բանկում ծանոթ ունենաս, միակ տեղը հետա, որ կարա քեզ օգնի, մեկ է իմ ստենդափում հենց նոր, մեկ բեմից նենց բարեն շռայլում, որ երևի Ավետ Բարսեղյանն անգամ նախանձում շրջանավարտներն են, որ թողնելով մեր մանկությունը վերցնում ենք հասունության բանալին եւ բացում ենք նոր կյանքի դարպասներ, արա ի՞նչ բանալի, ի՞նչ դարպասներ, արա որ է դատում եք դուք ապրում, որ վերջում նստած անցած տարի ավարտած են, անցած տարի հասունության դարպասները բացածները ղժում են, շատ հասուն ղժում են, ի՞նչ եք հավատում, որ վերջին զանգը այդքան շատ բան է փոխելու ձեր կյանքում,
երկում հեղափոխություն եղավ, համարյա բան չփոխվավ։ Էդ ի՞նչ մեծ սպասելիքներ ունեք ձեր վերջին դանդից։ Բայց դե իհարկե վերջին զանգը շատ կարևոր ու սիրուն տոնա, եթե կարևոր չլիներ այսօր այսքան հաստատ չենք հիշեկեք, մի անգամ էլ ծափանեք, մերսի էլի շրջանավարտներին, շնորհավորենք, մաղթենք իրանց ամենալավ բաները, իրանց նոր մուտքը շնորհավորենք, մեծ կյանք, մանկության թողնելը, ասնության բանալիները, դարպասները, բոլորը, ամենին շնորհավորենք։ Ես էլ առաջից օգտվեմ, շնորհավոր եմ իմ դպրոցին, Երևանի թիվ 76 դպրոցին, շնորհավոր եմ, ողջունեմ, ողջունեմ նաև իմ դասարանցիներին ու ուզում եմ բոլորիդ մոտ իմ դասանի հետ կապված մի հատ գաղտնիք բացեմ, որ վստահ եմ, ոչ մեկը չգիտի։ Իրականում մեր դասանը դպրոցի ամենաչար դասարանն էր, բայց ամենաշատը մեզ են սիրում, հետի պեջատում եմ հաստատ, Women's Club-ի համար, գրին։ Ծափարենք եւս մեկ անգամ Գրիգին, շնորհակալություն, շատ շատ հաճելի հուշեր արտացան բոլորիս համար, համոզված եմ, իսկ մենք շարժվենք առաջ եւ հաջորդ համարն եմ ես ձեզ սպասում։ Կարճ ջան, չենք կարող շարժվենք առաջ։ Ինչ ա եղել Լիլին։ Խնդիր կա կուլիսներում։ Ինչ ա եղել։ Քանի որ վերջի զանգը Լիլին իր վինետկեն ա վերել, աղջիկներին ցույց ա տվել։ Ու նկարը տեսել են, ուշքները գնացել ա սաղը։ Լավ, ի՞նչ ես առաջարկում։ Առաջարկում եմ մի քիչ դասամիջոց անենք։ Մեր հյուրերի ու բոլորի հետ։ Իհարկե, ծափահարություններով։ Միասին դասամիջոց անենք Women's Club-ում, քանի որ այսօր մայիսի 25-ն է։ Այո, մայիսի 25-ն է ու նամանանտ ունենք Սիլվաց հյուրեր, ես առաջին շարքում արդեն ստենդափի ժամանակ ֆիքսեցի, որ այստեղ է Սիլվաց երգիչ Գուրգեն Դաբաղյանը, եկեք ծափահարենք։ Մեր ծափահարությունները քեզ Գուրգեն, բարի երեկո։ Բարի երեկո Գուրգեն ջան։ Բարի երեկո։ Ո՞նց ես։ Շատ լավ։ Վաղուց ես ավարտել, բայց քեզ էլ ենք շնորհավորում այս գեղեցիկ տոնին, սպիտակ սառոչկայով, տես։ Երբ ես ավարտել, Գուրգեն։ Անհիշելի ժամանակներ։ Մեծացել է, չի հիշում, երբ։ 10 տարուց ավել արդեն։ Հա, այդքան անցել է արդեն, բայց դու դպրոցական հասակում հայտնի էիր, չէ՞, արդեն դպրոցում քեզ բոլորը ճանաչում էին։ Վերջի զանգին կամերով մենակ քեզա նկարել եք նկարողը։ Իսկ եղելա, որ ասեն, երկես կարորտներդ կդնենք, տենց եղելա։ Որ ստանաս տենց քարորտ։ Չէ, որտեվ քարորտների ընթացքում արդեն երկում էի։ Քանի քարորտեր երկում ենք։ Լավ, գործերդ ո՞նց են։ Շատ լավ։ Ման երկարվեստում եմ, համերգներ, զանագրություններ, տեսահոլովակներ, դրսում եմ շատ լինում։ Հրավերներով, տարբեր։ Մեկ-մեկ տուն գնա, լավ։ Գորգեն ջան, այ հետաքրիր, քո կյանքում եղավ մի հատ ժամանակ, որ փոքր էիր ու հայտնի էիր ու փոքր ժամանակ ասում էին, այ շատ համով երեխա լավ է երգում, հետո որ մեծացար, ի՞նչ կոմպլիմենտներ ես ավելի շատ լսում։ Ամենահետաքրքիր կոմպլիմենտն են ա եղել, որ մի անգամ մի հատ կին, դե միշտ ասում են, այ վայ ես ո՞նց ես մեծացել, ո՞նց ես մեծացել, մի հատ կին ասես, վայ Գորգեն ջան, ես քես մեծացել։ Չի իմանում ինչ պատասխանել։ Չէ, դե էլի չէ։ Կարայր բացատրեիր ոնց է մեծանում մարդը, երկար այդ կնոջը բացատրեիր։ Շատ շատ կարայր ասել լավ եմ արել։ Չէ, գիտեմ։ Այ ինչպես կասեր դասականը, երեխաները պարտավոր են մեծանալ։ Լավ Գուրգեն ջան, մաղթում ենք քեզ հաջողություն, շատ ուրախ ենք քեզ տեսնել մեր ակումբում։ Շնորհակալ Գուրգեն Դաբաղյանին, Դաբաղյանին։ Քեզ նորանոր մեծ հաջողություններ, Գուրգեն։ Շնորհակալ եմ։ Հանդիսատես եք հետ սիրումը և մեջ սպասում եք։ Գուրգենի հետ խոսում էի, նկատեցի, որ արտառոց բան չէ։ Ես մի հատ փոխանցեմ էլի միկրոֆոնում, ում փոխանցեմ, բարի երեկո։ Բարի երեկո, բարև ձեզ։ Ես ինչ ապօրինի շնարարություն ավում ես կլաբս։ Հատուկ բերել ենք Women's Club-ի համար, նվեր ձեզ։ Որտեղից։ Կներկայանա։ Կերամա Մարացից։ Օ, Կերամա Մարացից, ինչպես է ձեր անունը։ Վլադիմիր։ Վլադիմիր, ծափարենք։ Վլադիմիր, դու Կերամա Մարացի ընկերության տնորենը։ Տնորենն եք եւ այսօր հյուր եք մեզ մոտ Women's Club-ում։ Բրավո, շատ ուրախ ենք ձեզ տեսնել։ Մերսի։ Ինչ նորություններ ունի Կերամա Մարացին։ Որտեղ է գտնվում, նախ ասեք, որպես Դավիթ Անհախտ փողոցում, Դավիթ Անհախտ 6։ Նորությունները լինում են ամեն տարի, նոր տեսականի, նոր հավաքածուներ, այս տարվա հավաքածուն իսպանական է ու հատուկ նվեր ենք ձեզ բերել իսպանական ցուլը։ Կարմիր չես ա քե, չէ՞։ Չէ։ Ինչո՞վ է տարբերվում Կերամա Մարացին մնացած նման կազմակերպությունից։ Մեզ Կերամա Բարացի բացատրեք։ Ինչու՞ մարդիկ գան Կերամա Մարացի, լավ, սենց հարցնեմ։ Նախ որակը ամենակարևորը, երկրորդը, որ միշտ նորաձև է, միշտ ամենա, ասենք, իր ոլորտում
սալիկի, թե ներքին հարդարման ոլորտում, ինքը միշտ ամենանորաձև տեսականին է ներկայացնում այդ մասով։ Իսկ որոշիկ այս տարի իսպանական է, այսինքն ամեն տարի ինչ-որ երկրի… Այո, նախորդ տարի եղել է Փարիզյան, 17 թվականին եղել է երկու Վենեցիան, այդպես շարունակվում է։ Հայկական չի լինելու։ Կլինի։ Այդ որն է, որ չկա կաֆել։ Հարալին։ Կեսն առած։ Երևանի կաֆելներ են լինում։ Հատուկ պատվերով կարող ենք ունենալ։ Շատ լավ, իսկ ինչ է սա, այսինքն սալիկ, որի վրա նկար է։ Այո, կերամագրանիտե սալիկ է, ինքը պանո է, այսինքն նկար է, ամբողջական 3 սալիկից բաղկացած։ Շատ նկարներ կան, տարատեսակ, Էֆելյան աշտարակ, տարբեր թեմատիկաներով կան, ասենք կոնկրետ տպագրությունը դուք եք անում։ Ոչ, հատուկ գործարան անում։ Այսինքն է ձև գալիս, այսինքն չի կարող մարդին ինքը իր նկարը։ Չէ, կարող է, իհարկե կարող է, հատուկ պատվերով ցանկացած նկար կարող է լինել, ուղղակի մարդը կարող է իր նկարը պատվիրի ու դաշտ պատ ունենա տանը։ Ինչ պատ, այսինքն զուքանում sense նստած ես, այո, ես քո նկարը։ Ես ցաներա, մենք կարող ենք վերցնել, իհարկե կարող ենք օգնենք իրար։ Բայց մի վարկան, այդ ինչ ես ուզում վերցնես։ Դա ուսան չի մնալու։ Մեր սեղանից ձեր սեղան։ Այո։ Դե ես ոնց հասկացա, սա… Ո, գրիգորի, գրիգ։ Ես ծուլին լիլին ցույց չտակ, կկատաղի։ Մի վարկան, սենց պահենք։ Հա, սենց հա ինքը, ես էլ հակառակ կողմում։ Սալիկը ունենք, մնաց տունը։ Կերամամարացի, նայք, շնորհակալություն շատ։ Մերսի։ Իմիջալոց, ես մի հատ բան հիշեցի, եթե չեմ սխալում իհարկե, ձեր վերջին գովազներում նկարանվել է այժմվա Երևանի քաղաքապետ Հայկ Մարությունը, ճիշտ է։ Այո։ Ահա, նկարվավ, հետո դարավ քաղաքապետ։ Իսկ չեք ուզում, ես նկարվեմ ձեր գովազը։ Կարող եք, իհարկե։ Վլադիմիր ջան, իսկ ինտերիերը ո՞նց է ձեր մոտ, այսինքն մարդը կարող է գալ կերամամարացի ու միանգամից տեսնել ինտերիերը ու պատկերացնում եմ, ինչպես կարող է լինել։ Այո, հիմնականը պատրաստի ինտերիերներ ունենք ներկայացված, որով կոպիտ ասած, ասենք ասեմ, հաճախորդները ավելի լավ են պատկերացնում, ավելի հեշտ ընտրություն են կատարում իրենց ընդհանուր ներքին հարդարումը կատարելու ժամանակ։ Իսկ լոգարանից, լոգարանից կարան օգտվեն, որպեսզի տենան հարմարը հարմար չի նոր առնեն։ Մենք աշխատում։ Զուքարանից կարա օգտվի, ասենք նստի սենց դուրը փակի, ասի քնիկ բրծավ թուղթը մի հատ բեր, ո՞րց է ամեն ինչը։ Կարող են։ Մեր մոտ ծորակները, բոլ զուգահեռակոնքերը, այդ սարքավորումները աշխատող են։ Այ մարդիկ կարող են պրակտիկ ոչ թե օգտագործել, այլ ստուգել, փորձել։ Իսկ հիմա որ եթե չնոթացում, ծորակները կարող են։ Ծորակները կարող են, բայց դա անհարմար է։ Չէ։ Իսկ հիմա որ եթեր գնան ու մարդիկ լինեն, որ սխալ հասկանան, տունը ասի գնան, ասի ես գնամ մի հատ կերամամարացի ցայվեմ։ Կանոր պրակտիկ ներկայացում է, թե կոնկրետ տվյալ մոդելը ինչպես է աշխատում, իր առավելությունները եւ նյուանսները, առանձնահատկությունները։ Այսինքն գնում ես, տեսնում ես ինչ ձև կարելի քո բաղնիկը։ Միանգամից, հա։ Ասում ես տվեք, ես վերցնում ես, տանում ես։ Այո։ Առաքում ունեք։ Այո։ Հայաստանի ողջ տարածքով։ Այո։ Անվճար։ Այո։ Դե այդ արդեն եթե մարդը կերամամարացի խաղ է դարել։ Չէ, եթե մարդը հնարավորություն առևտուր անելու կերամամարացից էլ պարզ է։ Դա ինձ առաքման գումար էլ չի։ Չէ, իհարկե գները բավականին դեմոկրատ են, այսինքն գրեթե բոլորի համար հասանելի է։ Բայց դուք ինչ գիտեք, մենք ինչքան աշխատավարձ ենք ստանում, որտեղ վստահ խոսում։ Վստահ կարող եմ ասել, որ ձեր համար հասանելի է։ Չէ, շատ լավ։ Վերջ, կերամամարացի, շնորհակալություն։ Մենք ակամ ծափարեն Վլադիմիր, ձեր ազգանունն էլ որ ասեք։ Առաքելյան։ Առաքելյան, Վլադիմիր Առաքելյան, կերամամարացի։ Մեր բարձր ծափարությունները ձեզ, շնորհակալություն։ Իսկ ձեզ հետ մի պատ ասամիջոցային դուրս եկել Չարենցը եւ իհարկե Գրիգը։ Եկեցինը։ Women's Club-ը շարունակում է իր աշխատանքը եւ քանի որ այսօր Հայաստանի բոլոր դպրոցներում նշվում է ամենահուզիչ միջոցառումներից մեկը, մեր ակումբն էլ անմասն չի մնացել այդ ամենից։ Եվ այժմ ձեր բարձր ծափարությունների ներքո կհնչի մեր ակումբի վերջին զանգը։ Դիմավորեք մեր աշակերտներին։ Ամանյա ջան, ես քեզ սիրում եմ,
Սպասմեի դպրոցը ավարտենք նոր ասեի։ Կարո՞ղ սպասմեի դպրոցը ավարտենք նոր այդ ծաղիկը կնվիրե իր այ տղա։ Չէ ցավը տան ծաղիկը կարաս արդեն վեգել ես ես քեզ։ Ապրես կանք, բայց հիշի։ Ինձ մեր դասանի մառացիկն էլ ա ուզում։ Ես մեր դասանի տուփը մառացիկ, հա՞։ Լավ է։ Յա։ Յա, ախպեր։ Յե, շոպլիկ։ Ես ախպուրը ձեռը ջարդվել, հա։ Ախպուրը չգիտեմ հիմա, հա։ Ինչա ձեռը ջարդվեք անք։ Արա դես վերջի զանգի վրով հերս ասես նվեր ունեմ քեզ։ Հա։ Ասի ինչ, ասես Porsche Panamera։ Հա։ Ես մերա։ Ասի լավ էլի դե այ պադրե։ Քի էլ ես նույն ավտոից, սենց սա արմունգով տվեցի հին Panamera-ից անդազանը լավ թերես։ Ո՞վ է սարա։ Ինչ դասանի մարատիկն եմ։ Ինչ մարատիկ։ Վայ հարուկիկ, չես հիշում մարատիկի։ Չէ։ Իսկ սենց։ Արա մարատիկ դու ես, արա։ Արա, վախի դեմքով չեր կայնը։ Ես գասխեքի ծաղիկ է, ինչ կյանք տուլի տանում վրես։ Արա կյանք դետի ծաղ տանը փորս հելի ոնց որ ասմա։ Այսինքն։ Այսինքն նա եթե պտի ծաղիկը վեգալեր գետայ կարրը, եթե իթալոյ արրը բերեք չվեգալեր խի արրում ծաղսը տանը ծաղը տանը մերջի ծանգա։ Դոյ ախմա ախսերը կատակ բան չէ։ Ինյատ հավակրեց ծաղիկիա։ Հետա գալիս անկեր մնացականյանը, գիտեք ոնց ա հուզվում վերջին զանգերին միշտ։ Մենք կանեք շատ չարտասվի։ Փալիրան կարել եք։ Ընկեր մնացականյանի չի եք լացում։ Բա ոչ չլացեմ լուսնյակս, իմ 12-ի բն հեռանում այսօր, իմ ծիծեռնակները լքում են իրենց բույնը, դրա համար ես ես բույնի եմ։ Ընկեր մնացականյան, այս ծաղկեփունջը ձեզ, ձեր ծիծեռնակների կողմից։ Վայ, ես ինչ լավնա, վայ երեխեք ջան, վայ իմ լակոտն է, ես ինչ հուզիչա, ես ինչ հուզիչա, մենակ եսա։ Հա, ձեր մնացականյան։ Ոսկի ցեպ չկա։ Ոչ։ Արչևում քննություններ կան, բայց ոսկի ցեպ չկա, հա։ Դե մնացականյան, բայց երկրում իրավիճակը չի փոխվել։ Այնքան չի փոխվել, որ քննություններ չլինեն։ Լավ երեխա։ Հեսա մի ժամից վերջի զանգնա, պետքա շատ հուզիչ լինի, ախը շատ հուզիչ։ Հիմա արա կանգնեք ձեր տեղերը, մի հատ փորձ անենք։ Բաժան մանթախից այսօր արցունքի է վերածվել մեզանից շատերի աչքերում։ Դու շաունակի աղջիկս, ես զուգայր կլացեմ։ Թող որ հաճախ մանկական անմտություններով տարված չենք հասկացել ձեր խորունք հոգին։ Մարատիկ ես կնիկով ա։ Ինքեր մնացականյան ա, մեր գաշխիկը։ Հաա, ախի աշկերիս ջուր պզում։ Լացում ա։ Հաա, տենց են լացում։ Ինքին մնացականյան,
կարող էլ չշարունակենք, հուզված եք շատ, ծրվենք տներով։ Ախր, Ամելիա ջան, ինչ տներով, պետք է շարունակենք, ուղղակի ինձ թվում այս ամեն ինչը այնքան էլ ուզիշ չի։ Ոնց ուզիշ է, ինչեր մնացական է, ցավը տալը մեռը լացելը ասպես ուզիշ չի հորս արել։ Յովիկ լացելը քիչա, մենք պետք է նենց անենք, որ դալիճում մարդիկ հենց կլտան, մխ կտան ուղղակի, ջրերը գնա, աչկերից։ Որ դալիճում մեկ ու կես մետր ջուր լցվի ու լոտկաներ բաժանենք, արենդայով տանք, որ մի քիչ փող աշխատենք, մի հատ իր ոսկի ծեփորն է։ Տամարիկ ջան, Տամարիկ ջան, հլը քո կտոր ասա, բայց հուզիչ, դավայ։ Այստեղ, այս սուր պատերին ներսում է ձևավորել մեր ներքնաշխարը, այստեղ ենք մենք հասկացել կյանքը, իմացել իմացության մեր կնանքն ու հրճվանքը։ Դես չի մզծնում, այսօր շատ ուրախ ու շատ երջանիկ օրա, դրա համար մենք պետք է ողբերգություն ստանանք։ Մզծնեմ։ Դուք չեք հասկանում այսօրվա կարևորությունը, դպրոցը ձեր երկրորդ տունն է, իսկ ես ձեր երկրորդ մայրը։ Արա մարատիկ բասում էր, ասում էր դասխեք նա, այսի մեր մերն է, արա։ Մենք պետք է նենց լացենք ու լացացնենք, որ մեր լացով մտնենք պատմության գիրկը։ Այ տենց մի բան է, անցած տարի իմ հետ է լավ։ Դու ես քո լացով մտար պատմության գիրկը։ Չէ, ես իմ պանամերով մտար ռենջի հետևը, էլի ագին լացինք, ագին։ Ով այս երիտասարդը։ Իր մնաց Հակայան, ինքը մեր դասարանի պորշն է։ Դոբրի վեչեր։ Վեչեր դոբրի։ Շատ հաճելի է, պորջ ջան, ես ձերքը ջարդված է։ Շատ լավ է, այս պլյուս է, այս ցավ է, այս ողբերգություն է, այս դրամա է։ Իսկ ես կարող ա խնկալի ա։ Իա, հլը մի հատ քո ասմուկի կտորը ասա։ Դե լավ էլի ա երկրորդ մեր ա։ Մեր համար կանգնած ենք, ինչ ասում։ Չլրճկվես այդ չլես, թե չէ Պորշը Պանամերայից հետ կպոկեմ։ Դավայ էլը։ Օրացույցի պես փոխվում են հաճախ ուսուցիչները ելած երթի, թողնելով անջինշ մի-մի հիշատակ թափանցիկ սրտում իր աշակերտի, բայց մոռացության մեջ միախառնել եմ ես ամենեցուն, սակայն իմ առջև լուր կանգնած են դեռ սուրբ հիացմունքի արդյունքով լեցուն։ Ես ասպունքը քեզ որտեղից, Պորջ ջան։ Այսօրվա իմ ստենդափիս, Պորջ ջան։ Շատ լավ, լավ երեխեք ջան, հիմա ես ցույց կտամ այն երգը, որ բառերը փոխել եմ ու հետո միասին կերգենք, լավ, պատրաստ եք, գնացինք։ Լա լա, լա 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 լա, լա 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 լա, ույե ույե ույե, ույե ույե ույե, Միացին, մեն մայերի Պանամերա էլի։ Ինչ ենք ուզում ասել մենք այս համարով։ Մենք ուզում ենք ասել, որ վերջին զանգի ընթացքում ամենակարևոր բաները այդ ճող ծաղիկները չեն, այդ ճող ռեստորանները չեն, ճող բամբաներկաները չեն, վերջին զանգին ամենակարևոր բանը դա ոսկի ծեփն է։ Yeah!
Դեն շնորհակալություն Women's Club-ի մեծամասնությանը եւս մեկ անգամ ծափարենք սրտանց։ Շնորհակալություն շատ։ Իսկ մենք շարունակում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեգենիս Ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker Zara Quiz Access Rise խանութ սրահներին։ Շնորհակալություն Թադեոսյան London խանութ սրահին հյուսային պողոտա 12 հասցեով։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Women's Club-ն շանթի եթերում այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Ձեր հումորի քաղ ցահագեցնելու համար կհանդիպենք կրկին հաջորդ շաբաթ ժամը 21:00-ին շանթի եթերում։